հեռանկարի տաղավարում է արևելագետ Դավիթ Հովանեսյանը, շնորհակալություն Դավիթ։ Շնորհակալություն հրավերի համար։ Հիշում եք մեր զրույցներից մեկի ժամանակ դուք խոսել եք ֆանտոմային ցավերի մասին, այսինքն երբ որ մարդու մի մասը այլևս չկա, տվյալ դեպքում կայսրության մի մասը չկա, բայց շառնակում է անհանգստացնել, արդյոք դա Թուրքիայի այս հերթական երրորդ օպերացիան հենց այդ ֆանտոմային ցավերի հետևանք է, թե այնուամենայնիվ նրանց քրդերը կամ, չգիտեմ, ահաբեկիչները սպառնում են։ Դա իմ կարծիքով հիմքում, այսպես ասած, ենթագիտակցության, այսպես շարժող ոլորտներում իհարկե դա է, բայց նախ եւ առաջ մենք պիտի ներքաղաքական իրավիճակին նայենք։ Թուրքիայի բնականաբար Ստամբուլը կորցնելուց հետո նախագահ Էրդողանը բնականաբար պետք է ինչ-որ միջոցներ ձեռք առներ, որպեսզի հասարակական կարծիքի վրա իր ազդեցությունը ավելի ուժեղ դարձներ։ Պատերազմով։ Գիտեք ինչ, ինձ թվում է մեր աշխարհի խնդիրներն այնս է, որ 65-75 տարեկան մարդիկ փորձում են ղեկավարել մի աշխարհ, որի բնակչության ճշող մեծամասնությունը ծնվել է այն ժամանակ, երբ որ արդեն ինտերնետ եւ 21-րդ դարում Մարկ Ցուկերբերգ կար, իսկ այս մարդիկ իրենք այդ աշխարհից չեն, իրենք կարող են կոճակները սեղմելը սովորել են, այդ էլ միշտ չի Twitter գրում բանն անում, բայց իրենք հին աշխարհի մտածելակերպով են ապրում։ Եվ այս տեսանկյունից, ասենք, եթե Էրդողանի մասին խոսելու լինենք, իր իսլամականացման, իսլամական գիտակցության խորացման փորձը պետք է համարել տապալված, չնայած իր բոլոր ջանքերին։ Ուստի երկրորդ, այսպես ասած, սխմելու տեղը, որին նա կարող է սխմել ինչ որ հաջողություն ձեռք բերելու նպատակով, դա ազգայնական, ազգամոլական ավելի նկատառումներն են, եւ սրան պիտի ավելացնենք, որ անշուշտ 3 միլիոնից ավել փախստականներ կան Թուրքիայում, որոնք բավականին աշխատատեղ են զբաղեցնում եւ այլն եւ այլն, հա, դիվա նրանց հետ փորձում են կապել որոշ կրիմինալ նաեւ լարվածության իրավիճակներ, եւ թվում է, որ շատ, այսպես, գեղեցիկ լավ գաղափար է այդ փախստականների ինքը հայտարարել է։ Ուրիշ երկրի տարածքը ազատենք, փախստականներին տանենք ընդ։ Մի միլիոնը սիրած փախել են, թող գնան իրենց տուն, հա։ Իրականությունը իհարկե այդպեսին չի։ Իրականությունը այն է, ես բավականին, այսպես, համոզված եմ ասում, չնայած իհարկե ինֆորմացիոն սովա հազարում մի հիմարություն են այդ բանը ժապավենները նորությունների բերում, բայց իրական ինֆորմացիա շատ քիչ կա։ Ինձ թվում է, որ այնտեղ ավելի լուրջ պայմանավորվածություններ են, որ Իդլիբից, ասենք, իսլամական ծայրահեղական խմբավորումները բերվեն այստեղ, տեղադրվեն, եւ այդպիսով Սիրիայի այս տարածքներում Թուրքիայի ազդեցությունը կտրուկ աճի, եւ նաեւ դա վերում է նրան, որ մի քանի այլ ուժերի, որոնք դերակատարություն ունեն Սիրիայում, ազդեցությունը նվազում է։ Հիմա ինչ կատարվեց իրականում, կատարվեց այն, որ իմ գործընկեր Հայկ Քոչարյան, որը մեր կենտրոնում է Երևան պետական համալսարանում, եւ նաեւ Արաբագիտության անդամի վարիչն է, նա շատ ուշի-ուշով հետևում է, ասում է, որ ասում են ամերիկացիները գնացել են, ոչ են գնացել ախր։ Նրանք իրենց հսկողության տակ են պահում նավթային եւ գազային հաբերը, հա, այդ տարածքում։ Այսինքն այդտեղ կան, իսկ մյուս տեղերը, որ իրենց առանձնապես չեր ակշում, ինչը մտնում է Տրամպի անցկացած վարած քաղաքականության տրամաբանության մեջ, չեմ ասում լավնա թե վատնա, բայց այդ տրամաբանությունը կա,
մյուս տեղերից դուրս է հանել, հա, եւ ինչ ինչ հա տեղի ունեցել եւ ամբողջ ամերիկյան թերթերը, ես դե անթոթ նայում եմ, ոչ միայն թերթերը, այլ նաեւ լուծաբանների արձագանքները տալիս են այսպես շատ կոշտ քննադատություն այս քաղաքական գծի, ինչի որովհետև անվանում են betrayal, հա, clear betrayal, այսինքն դավաճանություն եւ մեջքից մեր միակ դաշնակցին տարածաշրջանի հարվածը, ինչին Տրամփը դե տրոլինգ էր անում իհարկե իր Twitter-ում, գրել էր, որ քրդերը երբ են մեր դաշնակից սեղվել, ոչ առաջին հավաշխարհի պատերը, հա, պարզ դա կատակ էր, ոչ էլ նորմալ այն պատերազմը, որը Թուրքիան հայտարարել է, այսինքն վարում է, դա ոչ որ հայտարարված պատերազմ լինի, որովհետև դրա գործողության մասին Էրդողանը Մակի ամբիոնից հայտարարեց, այսենց ենք անելու, սենց ենք անելու, եւ ոչ ոք չասեց մի արա, հա, իսկ որ սկսեց անել, հիմա Միացյալ Նահանգները, Պենտագոնը, ՆԱՏՕ-ն եւ այլն ասում են, ավայ ես ինչ ես անում, դա ինչ որ ինչ է, երեսպաշտություն է։ Չէ, դա ոչ մի երեսպաշտություն էլ չի, դա նորմալ քաղաքականություն է, այսինքն պարզա որ բանակցությունները գնում էին այս ամենի վերաբերյալ եւ ակնհայտ է որ 2-3 կողմերի հետ նախ եւ առաջ Միացյալ Նահանգներ Ռուսաստան, հետո Իրան, այս բանակցությունները անթատ ընթանում էին եւ որոշակի համաձայնություններ ձեռք էին բերվել, որ ուրեմն մենք կհանենք եւ մեր ստորաբաժանումները եւ դու մտի ինչքան կարողանաս մտի, հա, մյուս կողմից ինձ թվում է Ռուսաստանի հետ պայմանություններ ձեռք բերվել, որ մենք չենք խոչընդոտի ձեր անվտանգության ուրեմն պահանջների բավարարմանը, սակայն Իդլիբից մեր երկու կարևորագույն կետերին, Հմեյմինին եւ հարվածում են, Իդլիբից հանեք այդ ձեր մուսուլման եղբայրներին, հա, եւ այլն եւ այլն, տարեք ձեզ մոտ, այսինքն ինձ թվում է որ այսպիսի պայմանավորություններ են եղել եւ այս խախտել է Թուրքիան այդ պայմանավորվածությունները, դրա համար են ասում հեսա պատժամիջոցներ կանենք, թե չէ, այստեղ արդեն Թուրքիան պատանդ է մեր ամերիկյան քաղաքական դաշտում տեղի ունեցող իրադարձությունների, հասկանալի է որ Թրամփի, ես ասի որ Թրամփի քաղաքականության տրամադրության մեջ է մտնում, Թրամփը հիմնական շեշտը դնում է անշուշտ ծոցի վրա, հա, նախ ընդդեմից Իրանը ավելի հասանելի է, երկրորդը ծոցը շատ ավելի հարուստ է, շատ ավելի խոստումնալից է, բացի դրանից այնտեղ Եմենի հետ կապված խնդիրներ կա, բացի դրանից ավել Մանդեբի վրա հզգողության հաստատում եւ այլն, այսինքն լուրջ տեղ է, բայց դա չի նշանակում որ դու պիտի Սիրիան թողնես դուրս գաս, իսկ ինչ է տեղի ունենում, հա, ուրեմն սիրիական կառավարական բանակը մտնում, նո բանակ, հա, բանակը մտնում է կանոնավոր բանակը Սիրիա, կանոնավոր լավ բանը մտնում է Բամբիջ եւ թուրքերը գալիս են, հա, դեմ եւ հոյակապը ռուսական իբրև նո ոստիկանությունն են իրենք ասում, ռազմական ոստիկանությունը կանգնում է մեջտեղը, սա ինչ նշանակում, սա նշանակում է որ դրության տերը այսօր այդտեղ Ռուսաստանն է վերջ, Էրդողանը ասաց որ Մամբիջ մտան սիրական զորքերը, դա օքեյ է, իրենց երկիրն է, թող վերցնեն, թող հսկողություն հաստատեն, միայն թե տերորիստներ չլինեն, բայց ինչ են խփում Մամբիջին, հիմա ես նրա խոսքերն եմ փոխանցում, այդպեսի հա տոլերանտ մոտեցումը անշուշտ միստր պարոն Էրդողանին հատուկ է, եւ մենք անընդհատ այս տարիների ընթացքում ականատեսնենք եղել որ նա շատ հանդուրժող մարդ է, ռոմենիցի, հա, հիմա պիտի հանդուրժի մեջ դառնի, հիմա եւ այսօր առավոտյան իմիջայլուց լուր եղավ որը շատ արագ համվեց, հա, որ առաջկա շաբաթվա ընթացքում Էրդողանը մեկնում է Մոսկվա, անդորում Պուտինի հրավերով, բայց այդ լուրը անմիջապես այդ ճապավեններից
նորությունների վերացավ։ Բայց նա հերախոսով խոսում է Պուտինի հետ եւ ասեց, այդ Մամբիջի հարցը ես Պուտինի հետ քննարկել։ Ընդհանրապես ինչ խնդիր կա, ես Պուտինի հետ քննարկում եմ։ Այդպես ասում էր Դողան։ Շատ լավ, այդ քննարկումը ինչ է, մենք այսինչ բաներ անելու ենք։ Դուք ինչ արձագանք եք ունենալու սրա։ Այ դա են քննարկում։ Հա, դա են քննարկում եւ այստեղ էլ պատասխանն է։ Իսկ դուք այսինչ բաները անելու եք, թե ոչ։ Հա։ Ասենք ձեր խոստումները պահում եք, թե չէ։ Իսկ հիմա քանի որ սիրական բանակը առաջ է գնում եւ հասկանալի է, որ դա ռուսական համաձայնությամբ է եւ ռուսական նաեւ քաղաքական աջակցությամբ։ Օժանդ ոչ թե քաղաքական, ինչի կարող ասում եմ, ռազմական ոստիկանությունը կանգնած է երկու ուժերի միջև, այսինքն այդտեղ արդեն Բախումը ուղղակի Ռուսաստանի հետ է բախում, հա, լինելու։ Եվ դա վերում է նրան, որ կոնֆիգուրացիան նախատեսված, հա, որ գծած էր գեղեցիկ, հա, այդ քանդվեց։ Հա։ Այն ինչ որ Էրդողանը մակում նկարում էր, այսպես ասած, դա չի։ Մակում բոլոր քարտեզների վրա, որ դրված է բուֆերային գոտի բանդեզը, եւ հիմա էլ Միացյալ Նահանգների այս բարձրագույն պաշտոնյաները, որ գնում են այնտեղ, գնում են ինչի համար, հա, գնում են, որ ցույց տան Ամերիկային նախ եւ առաջ, ոչ թե աշխարհին, Թուրքիային, ցույց տան, որ մենք այ շատ մտահոգ ենք, որ սա կարող է բերի ՆԱՏՕ-ի դիրքերի թուլացմանը, որ մենք շատ մտահոգ ենք, որ սա կարող է նորից Իրանի ազդեցությունը տարածաշրջանում նպաստի որոշի, որ սա կարող է վերել, որ պատերազմական ուրեմն հանցագործություններ լինեն, հա, եւ այլը եւ այլը։ Եվ մենք պիտի կանխենք, դա ինչպես պիտի կանխենք, անմիջապես ստիպելով, որպես Էրդողանը իր հարցակումը դադարեցնի։ Բայց դրանք ստից խոսակցություններ են։ Չի ասի, որովհետեւ ճիշտ է, քննադատությանը ենթարկվել արդեն շատ լուրջ եւ շատ հեղինակավոր մարդկանց էլ են, որ կարծիք են ստեղծում այն պատժամիջոցները, որոնց փաթեթը արդեն ստորագրվել է։ Իսկ պատժամիջոցները այնքան էլ թեթև չեն, էլ 50% բանա մաքսադրվել պողպատի վրա, որը շատ ծանր բեր, հա, Թուրքիայի առանց այդ էլ ոչ շատ լավ վիճակում գտնվող տնտեսության վրա, բայց պահանջները, թե ինչ պատժամիջոցներ պետք է դրվեն, շատ ավելի խիստ են եւ դրանք ակտիվորեն քննարկվում են։ Նույնիսկ ոչ թռիչքային գոտու մասին է խոսքը գնում, հա, այդ արգելել թռիչները։ Այո, այդ գոտու վրա թռիչները արգելել, ինչը նշանակում է, ինչ, որ ցամաքային, հա, բախումները թուրքերի կամ թուրքական օժանդակությամբ կրվող այդ դրանք ահաբեկիչներ են, այդ բոլոր անունները, որ տալիս են ազատ բանական, դրանք ահաբեկիչներ են պրոթուրքական ուժերի, հա, սրանց դեմ քրդերը գուցե եւ հաղթեն, հա, առանց օդուժի, հա, եթե օդուժ չլինի, հասկացա, հա, այսինքն սա շատ կարեւոր բաներ են։ Վերջին հարցը, քանի որ մեր ժամանակը սպառվել է, կա Կամիշլի կամ Ղամիշլի օրենք քաղաք, որտեղ այդ զոնայում, որտեղ կան 3000 հայր, ձեր կանխատեսմամբ այն կգրավեն թուրքերը, թե այն կմնա քրդերի վերահսկողության տակ։ Ես մեծ հույս ունեմ, որ թուրքերը չեն գրավի Ղամիշլին, որովհետև այնտեղ շատ դիմացկուն եւ դիմադրությանը պատրաստ ուժեր են, բայց այս ամենը կախված է այդ բոլոր կողմերի բանակցություններից։ Հա, եթե այնուամենայնիվ օքեյները տրվեն, ապա ավիահարվածները կհետևեն, օթային հարվածները կհետևեն եւ դրանց դեմ արդեն դժվար է կռվել դիմադրել։ Բայց ես հույս ունեմ, որ Ղամիշլին կմնա դուրս այդ բաներից, մի շատ պատճառով, որովհետեւ դա այնուամենայնիվ պերիֆերիկ գոտի է, այդքան կարեւոր մագիստրալային ուղղության վրա չի։ Շնորհակալություն։ Անուշ։
Հեռանկարի տաղավարում էր արևելագետ Դավիթ Հովանիսյանը։